Բաղջույն սիրելի հետևորդներ, կրկին բժշկական խորհրդատվությունը եթերում է։ Այսօրվա թեման, որ ես ընտրել եմ, դարձյալ բավականին տարածված հիվանդություն է, հատկապես վերջին տասնամյակների ընթացքում։ Կարծում եմ, որ այն մի փոքր ցավոտ թեմա է և բացի դա նաև բավականին տարածված է Հայաստանի Հանրապետությունում։ Խոսելու ենք այսօր կրծքագեղձի քաղցկեղի մասին։ Նոչ վերարտադրողական համակարգը համարվում է բարդ ֆիզիկական և հորմոնային փոխազդեցությունների ամբողջություն և ներառում է մի քանի պաթոլոգիաներ։ Կրծքագեղձի քաղցկեղը կրծքագեղձում զարգացող չարորակ ուռուցկային հիվանդություն է համարվում։ Նրա ախտանշաններից են կրծքագեղձի չափսերի փոփոխությունը, ինչպես նաև գնդանման կույտերի առաջացումը, իսկ արդեն տարածվածության դեպքում մարդու մոտ հանդիպում են որովայնային ու ոսկրային ցավեր, գնդանման կույտերի առաջացումից զատ տեղի է ունենում նաև բացի չափսերի փոփոխությունը նաև հևոցներ, մաշկի դեղնություն և ավշային հանգույցների մեծացում։ Հանդիպում է մոտավորապես 45-ից 75 տարեկան անձանց մոտ, ցավոք գերակշիռ մասը կազմում են իգական սեռի ներկայացուցիչները, իսկ ավելի վաղ տարիքում հանդիպում է հազվադեպ։ Հիվանդության առաջացման ռիսկի գործոններից են ֆիզիկական ցածր ակտիվությունը, գիրությունը, ճարպակալումը, դաշտանադադարի ժամանակ կիրառվող հորմոնային փոխարինման թերապիան, ալկոհոլի օգտագործումը տարիներ շարունակ, շատ ցածր տարիքում առաջացող դաշտանը, 8 տարեկանից ցածր, մեծ տարիքում երեխաներ ունենալը կամ ընդհանրապես չունենալը, մեծ տարիքը 48-49-ից բարձր։ Հիվանդության 10%-ը կրում է գենետիկական բնույթ, այսինքն պայմանավորված է ժառանգականությամբ, մասնավորապես BRCA1 և BRCA2 գեներով։ Հիվանդությունը ախտորոշվում է ուլտրաձայնային և մամոգրաֆիկ մեթոդներով, ձեռքի շոշափման, որը կարող է անել բժիշկը, եթե առկա է գոյացություն, անմիջապես զգացվում է, ինչպես նաև կատե և ռենտգեն հետազոտությամբ, որոնցով ախտորոշվում և պարզ է դառնում քաղցկեղի տարածման աստիճանը։ Հիվանդության ընթացքը և ելքը կախված է քաղցկեղի տեսակից, այլ հիվանդությունների առկայությունից, ինչպես նաև հիվանդի տարիքից։ Բարեհաջող հիվանդության ելքերը ներկայիս ժամանակներում բավականին բարձր տոկոս են կազմում։ Օրինակ 5 տարվա հաշվարկով 2017-ից 2022 թվականներն ընկած ժամանակահատվածում մինչև հուլիս ամիսը պարզվել է, որ Միացյալ Թագավորությունում և Ամերիկայի Միացյալ Նահանգներում ողջ մնացածների թիվը տատանվում է 90%-ի սահմաններում։ Ըստ ծագման հիվանդությունը լինում է մի քանի տեսակի։ Ամենահաճախ հանդիպողը դա կրծքագեղձի ֆիբրոադենոման է, որը շատ հաճախ առաջանում է դաշտանադադարից հետո։ Դաշտանադադար կամ այլ կերպ ասած կանացի կլիմաքս։ Այս հիվանդության ժամանակ որոշ բջիջներ գեր ակտիվություն են ցուցաբերում, անհամարժեք արձագանքելով հորմոնային փոփոխություններին։ Արդյունքում առաջանում է օջախ, ոչ քաղցկեղային վիճակ, որին էլ հենց անվանում են ֆիբրոադենոմա։ Ոչ քաղցկեղային է, սակայն ընթացքը բավականին ծանր է լինում։ Կրծքագեղձի քաղցկեղի առաջին նշաններից մեկը կատնագեղձում կոշտուկների առաջակույտերի առաջացումն է լինում, որով այդ հատվածը տարբերվում է նորմալ սովորական հատվածից։ Ավելի քան 80% դեպքերը զարգանում են այն ժամանակ, երբ կանանց մոտ նկատվում է շոշափելի փոփոխություն։ Կրծքագեղձի քաղցկեղի հիվանդության մեկ այլ ախտանշանների համալիրը համարվում պագետի հիվանդությունը։ Այս համախտանիշի ժամանակ մաշկի փոփոխությունները էապես նմանվում են էկզեմայի ժամանակ առաջացող մաշկի փոփոխություններին՝ կարմրություն, գունաթափում և կաթնապտուկի մաշկի պոկոտում։ Հիվանդության զարգացմանը զուգընթացն կարող են լինել նաև այրոցներ, ծակոցներ, զգայունության բարձրացում, քոր, ինչպես նաև արտահոսք։ Կրծքագեղձի քաղցկեղի ժամանակ կարող են առաջանալ նաև մետաստազներ։ Այս դեպքում մետաստազները կախված են արդեն տեղադրությունը կախված է հիվանդի օրգանների ախտահարված վիճակից։ Սրանզուգայր նաև նկատվում է քաշի անբացատրելի նվազում։ Շատ դեպքերում հիվանդությունը կրում է ժառանգական գործոններով, այսինքն իր ընթացքը լինում է ժառանգական գործոններով ծնողներից երեխաներին, երեխաներից իրենց երեխաներին և այդպես շարունակ։
Հիվանդության 5-10% դեպքերը կրում են գենետիկական բնույթ։ Կրծքագեղձի քաղցկեղի դասակարգումը իրականացվում է տարբեր հատկանիշների հիման վրա։ Դրանցից յուրաքանչյուրը առանձին ազդում է բուժման ընթացքի և եղանակի ընտրության հիման վրա։ Առաջինը կոչվում է հյուսվածաախտաբանություն։ Կրծքագեղձի քաղցկեղը առաջին հերթին դասակարգվում է ըստ հյուսվածաբանական առանձնահատկությունների։ Հիվանդության ընթացքի ժամանակ հիմնականում ախտահարվում են բլթային և ծորանային հատվածում գտնվող էպիթելային բջիջները, որոնք էլ իրենց հերթին համապատասխանաբար կոչվում են բլթային և ծորանային կարցինոմաներ։ Երկրորդը կոչվում է աստիճան կամ կարգ։ Աստիճանը հիմնված է հիվանդ և նորմալ բջիջների համեմատության հիմքի վրա։ Երրորդը կոչվում է շրջան կամ փուլ։ Զրո փուլ համարվում է նախաքաղցկեղային, առաջին, երկրորդ և երրորդ փուլեր։ Կրծքագեղձի հատվածում արդեն ախտահարվում են ավշային անգույսները և չորրորդ փուլ, արկայն մետաստազներ։ Հիմա խոսենք կրծքագեղձի քաղցկեղի կանխարգելման մասին։ Օմեգա 3 ճարպաթթուների կիրառումը և սոյայով պատրաստված սննդամթերքի օգտագործումը էապես կանխարգելում են այս հիվանդությամբ հիվանդանալու հավանականությունը։ Բացի դա, այս հարցում գերազանց դերակատարում ունի կանաչ թեյի օգտագործումը առանց շաքարավազի օրը 7։ Կրծքագեղձի քաղցկեղի առաջացման ռիսկը կարելի է նվազեցնել նորմալ քաշը պահպանելով, քիչ ալկոհոլ կամ ընդհանրապես ալկոհոլ չօգտագործելով, ֆիզիկական ակտիվություն կատարելով, երեխաներին կրծքով կերակրելով և այլ միջոցներով։ Եթե ասում ենք ֆիզիկական ակտիվություն կատարելով, դա չի նշանակում, որ դուք առավոտից իրիկում պետք է տանը գործանեք կամ քայլեք կամ մեկ այլ աշխատանք կատարեք ֆիզիկական, ոչ։ Կոնկրետ ֆիզիկական աշխատանք կատարելով նշանակում է զբաղվել սպորտով, վազել, քայլել, հաճախել ֆիտնեսի, շատ լավ կլինի, եթե հաճախեք լողի և այլ որևէ սպորտաձև ընտրելով։ Ֆիզիկական ակտիվություն ասելով հասկանում ենք սպորտաձևը։ Որոշ տվյալների համաձայն այս միջոցառումները իրականացնելով, որոնք ես թվարկեցի քիչ առաջ, ուրեմն 38% հիվանդության ռիսկը նվազել է Ամերիկայի Միացյալ Նահանգներում, 42% Միացյալ Թագավորությունում, այսինքն Անգլիայում, 28% Բրազիլիայում և 20% Չինաստանում։ Հիմա խոսենք բուժման մասին։ Կրծքագեղձի քաղցկեղի բուժման հարցում բժշկի կողմից իրականացվող միջոցառումներն են քիմիոթերապիան, եթե դրա անհրաժեշտությունը կա, հորմոնային թերապիան, վիրահատական միջամտությունը, տարբեր իրավիճակներից ելնելով, ինչպես նաև հորմոնային փոխարինման թերապիան դեղերի միջոցով։ Ինչու ես այստեղ փակագծերը չեմ բացում և չեմ էլ բացելու, ինչու, որովհետև այս հիվանդության բուժումը, ավելի ճիշտ բուժման իրավունքը պատկանում է միմիայն տվյալ մասնագետ։ Քաղցկեղի առաջին փուլը հիմնականում ունենում է բարենպաստ իրավիճակ, այսինքն պրոգնոզը բավականին դրական է, կատարվում է միայն կամ բլթի հեռացում կամ թեթև ճառագայթում։ Կրծքագեղձի երկրորդ և երրորդ փուլերը ունեն արդեն ավելի վատ պրոգնոզ և կրկնվելու հավանականություն։ Կատարվում է վիրահատական միջամտություն բլթերի կամ ամբողջական կրծքագեղձի հեռացմամբ։ Քաղցկեղի չորրորդ փուլ ամենաբարդ փուլն է, շրջանը, որտեղ արդեն առկան, ինչպես ասացի, մետաստազներ։ Կատարվում է վիրահատություն, քիմիոթերապիա, թիրախային թերապիա և այլ մնացած միջոցառումները, որը նպատակահարմար կգտնի բժիշկ։ Սիրելի հետևորդներ, կրծքագեղձի քաղցկեղի թեմայով այսօր պատրաստել էի այսքանը։ Միայն չեմ ներկայացրել ախտաֆիզիոլոգիան շատ մանրամասն, որովհետև կարծում եմ, որ դա մասնագետները իմանան բավական է, դա ոչ բժշկական լսարանին, կարծում եմ, այդքան էլ անհրաժեշտ ու կարևոր չէ։ Ամենակարևոր ինֆորմացիան ու թեմաները ես ձեզ արդեն ներկայացրեցի։ Մնացեք առողջ, եղեք պոզիտիվ և միշտ ունեցեք լավ տրամադրություն, իսկ եթերում բժշկական խորհրդատվություններ։ Կհանդիպենք արդեն շաբաթօրը առողջության բանաձև հաղորդաշարի շրջանակներում։ Սիրում եմ բոլորիդ, եղեք առողջ և մի հիվանդացեք։ Բարի գիշեր։